Բնակարանների բաշխումն արդարու թափանցիկ անցկացնելու հարցում կասկածելի ոչ մի հանգամանք չպետ է լինի։ Վիճակահանությունից առաջ հայտարարեց Սամվել Բալասանյանն ու հանկարծ նկատեց, որ խաղարկության համար նախատեսված գնդիկները միագույն չեն։ Կարճ ընդմիջումից հետո խնդիրը կարգավորվեց, թմբուկում հայտնվեցին միանման գնդիկներ։ Պտտվող թմբուկը որոշելու է այն երջանիկներին, ովքեր վիճակահանության միջոցով դառնալու են բնակարանատերեր։ Մտախոհ հայացքներ, անհանգիստ ու լարված հոգեվիճակ, վիճակահանությունից առաջ հուզված են բոլորը։ Ընդհանուր հաշվով 11 բնակարանի համար դիմել էր 32 շահառու։ Ամերիկյան արդաբարեգործական հիմնադրամի միջոցներով կառուցված 12 բնակարանից 10-ը 1 սենյականոց, 2-ը 2 սենյականոց է։ Նորակառույց շենքից առանց վիճակահանության բնակարան ունենալու իրավունք տրվեց այն 7 շահառուին, ովքեր նախորդ տարվա ծրագրից դուրս էին մնացել։ Բարերարի որոշմամբ այս տարի նրանք ստացան առաջնահերթություն և վճարկեցին միայն շենքում իրենց բնակարանի հասցեն։ Որպես այդ մարդիկ երկրորդ անգամ էլ նույն ստրեսը չստանեն, պատմաժողովը որոշեցին, որ այդ մարդիկ, եթե Աստված պայիս պատիսակին, պետք է ստանա բնակարանները առանց վիճակականության։ Նախ վիճակահանության դրվեց 1 սենյականոց 8 բնակարան, որոնք բնակեցնելու համար դիմել էր 11 շահառու։ Ում բախտը ժպտում էր բնակարանի հասցեն էր դուրս բերում թմբուկից, իսկ 3 շահառուի համար դատարկ թղթեր դուրս եկան։ Նույն ապրումներն ունեցան նաև 2 սենյականոց բնակարանի հավակնորդ 6 շահառուները։ Վիճակահանության էր դրված ընդամենը 2 հատ 3 սենյականոց բնակարան։ Մովսես Խորենացի փողոցում Արդայի կողմից կառուցված 12 բնակարանից բացի տեղի բյուջեից 55 միլիոն դրամ էր հատկացվել Գյումրիում բնակարան ձեռք բերելու և որպես սոցիալական բնակարան 9 անօթևան ընտանիքի հատկացնելու համար։ Շատ լավ եք նայելու, որովհետև դա կարող եք ապրել ձեր ամբողջ կյանքը, որևէ խնդիր չկա, դա համայնքային սեփականություն է, բայց դա կապ չունի, որևէ խնդիր չի առաջացնելու ձեզ համար։ Համայնքի միջոցներով ձեռք բերված 9 բնակարանից վիճակահանության դրվեց 6-ը, քանի որ դրանցից 3-ը հավականու որոշմամբ առանց վիճակահանության տրամադրվել էր 4 անչափահաս ունեցող 3 ընտանիքի։ Նրանք խաղարկությանը մասնակցեցին ընդամենը բնակարանի հասցեներն ընտրելու համար։ Սոցիալական բնակարանների բանալիները շահառուներին կհանձնվեն դեկտեմբերի 6-ին։ Մարինե Տերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։